Սոդքի ուղությամբ ճշնամու առաջխաղացումը կանխվել է հայկական զինված ուժերի պրոֆեսիոնալ գործողությունների շնորհիվ։ Ադրբեջանի բանակը համարժեք պատասխան է տացել, ասում է Պաշտպանության և Անվտանգության հանձնաժողովի նախագահը։ Զինված ուժերը պատրաստ են ելնել նման հարցակմանը եւ այս սպահի դրությամբ կարողացան են ճնշել նման հարցակման օջախները։ Ես պետք է գնահատեմ, որ մեր բանակը ունի նման պրովոկացիոն գործողությունների իրականացման ընդաշկում նաև ինքը ուժ է հավաքում հակազ, հակազդելու նման գործողություններին հայկական բանակը այս անգամ գործել է պաշտոնական տեղեկատվության համազայն գործել է ասենք ճիշտ գրագետ եւ ցույց տվել ադրբեջանի առաջ խաղացումը բայց սա չի նշանակում որ ադրբեջանցիները և, այս ը պատասխանից հետո, ասենք, իրենք այլ նպատակներ չեն ունենալու։ Երբ Ադրբեջանը կրակում է, հայկական կողմը պատասխան կրակե ばցում, սա հերթական ապացույցն է, ասում է Քոչարյանը, ադրբեջանցիները մտածելու տեղ ունեն։ Ադրբեջանը հօգտակցություն է տարածել, որ օգտագործվել են իրանական անօթաչուներ։ Դա ասինքն, ինքը անհանգստացած է, որ Հայաստանի զինված ուժերը նոման գործողությունները կանխելու համար օգտագործել է իր արսենալում ողաց բրազինություն, որի արդյունքում այս պահին էսկալացիայի թուլացում ունենք։ Այս հարցակումը կարող է մի քանի պատճառ ունենալ։ Սեյրան Օհանյանի խոսքով Բաքուն հնարավոր է ցանկացել էoverline լավել դիրքերը կամ տիրանալ Սոտքի հանքավայրին։ Ակնհայտ է, այսեր ցանկանում են բանակցություններով հանդես գալ առավելապաշտական դիրքից։ յուրաքանչյուր Ա, բանակցության փուլին զուգահեռ նրանից առաջ, նրանից հետո կամ ընթացքում իրենք սادرանքներ են կազմակերպում ճնշումներ, ուժային ճնշումներ, որովհետեւ բանակցությունների ընթացքում մենք գնանք զիջումների ադրբեջանի նկատմամբ եւ փարքաստո երբ բանակը ցույց է տալիս ուժ, բանակցային գործընթացում իհարկե իրենք հաջողություններ չեն կարող ունենալ Մարտունակությունը բարձրացնելու ուղությամբ ինչ-որ բան արվում է, բայց շատ դանդաղ, կարծում է Օհանյանը։ Անդիմադիր ֆրակցիայի ղեկավարի համոզմամբ Հայաստանը մարտկային գաղապարական եւ ինժեներական ներուժունի անվտանգության համակարգն ամրապնդելու համար։ Կհորդորեի, որբեզի նայ վերամբողջ ժուրթը, այդ Գիտեք, այդ պահանջը ձևավոր էր Հայաստանի Արաբական Իշխանությունների նկատմամբ, որ բանկություներին գնալու հետ զուգահեռ իրենք առաք տեմպերով բանկի մարտունակությունը վերականգնեին։ Իսկ ինչ փուլում է սպառազինության արդյականացումը զինվում է արդյոք հայկական բանկը։ Եթե բանկը չզինվում զենքով, ի դեպքում ինքը բանկ չի կոչվի։ Բանկը պետքանանա Ժամանակակից ցենք դա նշանակում է ժամանակակից ցենքին համապատասխան զինորականություն, սպայակազմ, զինվոր, որովհետև ժամանակակից ցենքը նաև ինտելեկտուալ կարողությունների բարձր աստիճանապահանջում, որի վրա նաև կենտրոնացած է զինված ուժերի եւ ղեկավարությունը եւ ազգային ժողովը։ Զինված ուժերի խնդիրները լուծելու համար համախմբում է պետք, ասում է Անդրանիկ Քոչարյանը։ Պրոֆեսիոնալ բանակի անցում կատարելու ճանապարհին նաև ամուր թիկունքի անհրաժեշտ է։ Իզաբելլա Հովանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։